Բարև ձեզ, բարեկամներ, այսօր պատմելու ենք մշակույթի աշխարհի ևս երկու շատ այսպես հանրահայտ դեմքերի մասին։ Գիտեք, այդ անձնավորությունները, միանգամից ասեմ, Հանրապետության ժողովրդական արտիստներ Տիգրան Ներսիսյանն ու Նելի Խերանյանը, իմ լավ բարեկամներն են եղել դեռ սկսած 70-ականների վերջին տարիներից։ Թե Նելի և թե Տիգրանի հետ շփումները միշտ շատ էսպես հիշարժան էին։ Տիգրանը ինձ համար այսպես ասած հայտնություն էր այն առումով, որ մեր մեծ դերասանի Բաբկեն Ներսիսյանի որդին լինելով նա կարողացավ ստեղծել նաև իրեն Տիգրան Ներսիսյան արտիստին, ոչ թե հոր միջնորդությամբ նա կարողացավ մեր թատերական աշխարհում բացրանալ, այլ իր բացառիկ տաղանդի շնորհիվ։ Նույնը կարող եմ ասել նաև Նելի Խերանյանի մասին։ Այն ժամանակ, երբ մենք հանդիպեցինք, թե Տիգրանը և թե Նելին շատ երիտասարդ արտիստներ էին։ Պատկերացնում եք, մոտ 25 տարի առաջ, և հիմա տեսեք, թե ինչպիսին էին նրանք այն տարիներին, ինչ հրաշալի անձնավորություններ։ Պիտի ասեմ, որ այսօր էլ նրանք մնացել են նույնը։ Մաղթում եմ ձեզ բարի դիտում։ Դե ինչ, ես կարծում եմ, որ ձեզանից ոմանք արդեն որոշակի պատկերացում կազմեցին, թե ովքեր են լինելու մեր ծրագրի հյուրը՝ Տիգրան Ներսիսյան, Նելի Խերանյան։ Քիչ առաջ մենք ձեզ հետ դիտեցինք տեսագրություն, մտովի վերադարձանք 60-ական թվականները, 70-ական թվականները, երբ հայ բեմի վրա և հայկական կինոյի մեր տաղանդով փայլում էր մեր բոլոր ժամանակների մեծագույն դերասաններից մեկը, Բաբկեն Ներսիսյանը, Խորհրդային Միության ժողովրդական արտիստը, որի հետ հանդիպումը իհարկե միշտ էլ հաճելի անակնկալ է եղել հանդիսատեսի համար։ Տիգրան, ես հասկանում եմ և այն թախիցը, որ այժմ կա մի փոքր քո աչքերին և Նելի ապրումները երևի վերհիշեց այն տարիները, տեսար նաև Տիգրանին ընդամենը 4-5 տարեկան հասակում, երբ իր առաջին բեմադրությունն էր անում, հայրիկը առաջին հանդիսատեսն էր, իհարկե սրանք կադրեր են, որոնք միշտ էլ հաճելի հուշեր են արթնացնում։ Ինչպես եք։ Նորմալ։ Հիմա մենք լավ ենք զգում մեզ շատ, որ այստեղ ենք քեզ մոտ, քեզ հետ հաղորդմանը։ Մենք շատ սիրում ենք այս հաղորդումը։ Ասեմ, որ դուք 30-րդ հաղորդման հյուրերն եք, այնպես որ մեր տեսակցությունների նստարանին այժմ տեղ է գտել մի գեղեցկատես զույգ, հնարի մարդիկ, դերասաններ, որոնք առանց չափազանցության կարելի ասել շարունակեն այն հիանալի ավանդույթները, որ տարիներ շարունակ ստեղծել է Բաբկեն Ներսիսյանը։ Ինչպես է գործելը Սունդուկյան թատրոնում։ Չէ՞ որ դուք բավականին հետաքրքիր ոդիսական անցաք Սունդուկյան թատրոն, հետո Մհեր Մկրտչյանի անվան թատրոն, հետո Համազգայինի ղեկավարած համազգային թատրոնը եւ նորից վերադարձ Սունդուկյան թատրոն։ Ինչո՞ւ էր բացատրված այս վոյաժը։ Բացատրված էր եւ բարդ բնականաբար եւ շատ պարզ, որովհետեւ մեզ բոլորիս հայտնի պատճառներով, որ այսօր արվեստի վիճակը, թատրոնների վիճակը, եւ Սունդուկյանի թատրոնում էլ խնդիրներ կային այն ժամանակ,
դրա համար, բայց ես ուրախ եմ իմ ճակատագրից, որ այդպես ստացվեց, որովհետև նաև ինձ հետաքրքիր էր աշխատել համազգայինի թատրոնում Սոս Սարգսյանի ղեկավարությամբ, և հետագայում նաև Մհեր Մկրտչյանի թատրոնում, Մհեր Մկրտչյանի հետ, ընդհանրապես այդ մեծ դերասաններից իսկապես շատ բովանդակալից էր աշխատանքը. Եվ այնպես ստացվեց, որ ես վերադարձա հետո, արդեն Մհեր Մկրտչյանի թատրոնից հետո վերադարձա Սունդուկյանի թատրոն, որը երևի էլի ճակատագրական էր, որովհետև մանկուց այդ թատրոնի հետ կապվել եմ, հայրս այնպես արեց և ներարկեց, չգիտեմ, այն ամենը փոքր ժամանակվանից, ընտանիքում, ամեն տեղ, այդ մի թատրոնն էր պտտվում միայն խոսակցություն և ամեն ինչ, Սունդուկյանի անվան թատրոն, և վերադարձա Սունդուկյանի թատրոն։ Քիչ առաջ մենք դիտեցինք կադրեր, հարդարման սենյակում էինք, և ասեցինք, որ ժամանակին այստեղ նախապատրաստվել է բոլոր բեմադրություններից առաջ Բաբկեն Ներսիսյանը, իսկ այսօր այդ սենյակը տրամադրվել է նրա որդուն և հարսին Նելի Խեղանյանին։ Նելի, դու ամեն անգամ, երբ մտնում ես այդ սենյակը հարդարման, ինչ ապրումներ, զգացմունքներ են։ Դե արդեն սովորական է դա։ Դժվար բաներ ինձ եք հարցնում։ Ինձ համար իհարկե առանց կատակի, ինձ համար շատ մեծ պատիվ է այդ սենյակում հարդարվելը։ Եվ չգիտեմ, երբ փոքր էի, երևի մտքովս չէր էլ անցնի, հետո մի քիչ մեծացա, էլի երևի մտքովս չէր անցնի, հետո էլի մեծացա, էլի մտքովս չէր անցնի, որ ես պիտի մի օր այդ բախտին արժանանամ ու Բաբկեն Ներսիսյանի սենյակում ինքս զգեստափոխվեմ, բայց այդպես ստացվեց, շնորհակալ եմ ճակատագրից, ես կաշխատեմ ինքս ինձ արդարացնել, ինչքան կարող եմ։ Համլետ ջան, ես ուզում եմ մի բան ասեմ, որ նախ մեծ պատասխանատվություն է դա մեզ համար, որովհետև այդ հարթասենյակում լինելը և այդտեղ փոխվելը, պատրաստվելը, ներկայացումները մեծ պատասխանատվություն է, և ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր թատրոնի այսօրվա ղեկավարությանը, որ հավատացել են և այսպես ասած շնորել են այդ գեղեցիկ պահը, որ մենք կարողանանք այդ հարդասենյակում Բաբկեն Ներսյան, պետք է այդ բեռի տակից կարողանան դուրս գալ, իմ կարծիքով։ Տիգրան, գիտես ինչ, առանց իհարկե նախապես մեծարելու եմ ուզում դա քեզ ասել, չնայած դու Բաբկեն Ներսյանի որդին ես, և բավականին կարճ ժամանակահատվածում հասել ես Շուշապերի հաջողությունների քո բնագավառում, այնուամենայնիվ շատերը դա կապում են ընտանեկան ավանդույթների հետ, որ դու, ինչպես ասում են, արդեն իծնե պետք է դառնայիր դերասան, քանի որ առաջին քայլերը միջապես կապված են Մայր թատրոնի հետ, հայրիկի ստեղծագործությունների հետ, և բնական է, որ այդ ճանապարհ չունեիր։ Եվ իրոք դու փոքրուց որոշեցիր դառնալ դերասան, թե պարզապես ընտանիքի անդամները քեզ տարան այդ ճանապարհով։ Իհարկե, բնականաբար արյան հարցը բնականաբար կա, արյան կա, չկա։ Արյան, այո, այդ գենետիկ կոդը կարծում եմ, որ կա, այսինքն սերնդից եկող, իմ հորից եկող, բայց նաև այսպիսի բան կար, որ հայրս շատ ուշադրություն է դարձնում դրան, որ ինքը անընդհատ կարծես զննում էր ինձ, անընդհատ իրեն հետաքրքիր էր, կա իմ մեջ իսկապես դա, որովհետև դա ակսիոմա չի, դա պարտադիր չի, բնականաբար մենք հայտնի շատ օրինակներ ունենք, որ լինում է, որ չի փոխանցվում, այսինքն դա արյամբ չի էլ գալիս, նայած, և նա զննում էր անընդհատ և ուզում էր պարզեր իր համար, որ իսկապես ես ինչ-որ բանի ընդունակ եմ, ինչ-որ բան իսկապես կարող եմ անել։ Եվ պետք է ասեմ, որ շատ բծախնդիր էր իմ նկատմամբ, շատ պահանջկոտ էր։ Երբ ես Թատերական ինստիտուտ էի ընդունվում, երբ պատրաստվում էի, միջայլոց պատրաստվել եմ միայնակ, ինքը ոչ իմանում չի խառնվել, ասում էր, դու այնքան խելք ունես, որ ինքդ պատրաստվես, և նյութերը, և այն ինչ որ արցակ, առակ, այն ամեն ինչ որ պատրաստում է, և ինքը ասում էր, որ դու պետք է ինքդ անես, և երբ որ ես պատրաստվեցի, գնացի արդեն մի օր էր մնում, մյուս օրը պետք է գնայի քնության, ասես, լավ, արի մի հատ տեսնեմ, ինչ ես արել, ինչ պատրաստեմ, կարդացի այդ ամեն ինչ բան իր համար, նայեց երկար, ասեց, ես գնում ես ինձ հայտարական ես, ընդեղ շատ վատը, ասվենց ես սարսապեցի, ահաբեքվեցի, իսկապես ամբողջ գիշեր չէի քնել, սարսապելի բան էր կատարում, ես մտացում էի դե որ հանճարեղ չի էտ ամեն ինչը, բայց չէի կարծում, որ էտ ես վատա էլի, էտ աստիճան վատա։ Բայց հայրը այն ժամանակ չգիտե, որ Թատերական ինստիտուտը քեզ համար ճակատագրական է լինելու այն առումով, որ դու հանդիպելու ես գեղեցկատես որորդին, որը զարմանալի է արդեն 10 տարուց ավելի ձեր
կինն է, ձեր կողքին է, բավականին երիտասարդ զույգեր եք, բայց արդեն 10 տարվա ամուսիններ, 10 տարի միասին, նելի իսկ քեզ համար Տիգրանին հայտնաբերել ինչ պարագաներում տեղի ունեցավ? Թատերական ինստիտուտի պարագաներում, ճակատագրական էր։ Ինչ Արաբաստիկ թատերական ինստիտուտը։ Ես ուզում եմ ասել, որ ես թատերական ինստիտուտ եմ եկել իմ բնավորության շնորհիվ, որովհետև տանը կտրականապես դեմ էր, մասնավորապես մաման, կտրականապես դեմ էր, ինքը հետո ինձ խոստովանեց, որ երբ որ ես գնում էի քննություններ, ինքը Աստծուն խնդրում էր, որ ես կտրվեմ։ Ուրեմն, նույնիսկ այդպես մի միջադեպ եղավ, շատ փոքր էի, փոքր ասելով երևի 4-րդ-5-րդ դասարան, մի օր շատ ուշ վերադարձա դպրոցից, դասերից հետո շատ ուշ վերադարձա, մոտ 3-4 ժամ հետո, մաման շատ զայրացած ասեց, որտեղ էիր, ասեցի, թատերական խմբակ եմ բացել, ես էլ դե որ գնում եմ, որ փորձը արեցինք, որ ասեց, դու ուզում ես դերասան դառնալ, ասի, այո, ասեց, վերջ, պատժված ես, 2 օր, ու ես պատժվեցի 2 օր, դրանից հետո ուրեմն մայրս աղոթում է, որ ես չընդունվեմ, բայց ես ընդունվում եմ, ու խնդրեմ արդյունք։ 10 տարուց ավելի։ Մամա, մայրիկը, որ ավելի խիստ լիներ, երևի նման իրադարձություն չկա։ Եկ ձեր ամուսնությունը զուգատիպեց բավականին հետաքրքիր մի ժամանակահատվածի, շարժումը սկսվեց Հայոց համազգային, և դուք ճակատագրի վերումով այն տանը, որտեղ ապրում եք, այդ տան լուսամուտից առիթ էիք ունենում ավելի մոտիկից շփվելու բոլոր նրանց հետ, ովքեր այդ օրերին հավաքվում և միասին փորձում էին ինչ-որ ընթացքալ այս շարժման։ Մեր պատշգամբը ամենալավագույն տեղերն էին համարվում, են տասանոց տեղերն էին, էլի երբ ժողովուրդը գալիս է, և 1000 տարի մարդիկ կարող է մեր տունը չէին եղել, բայց այդ միտինգների հետ կապված, մեկ էլ մտնում եմ տուն, տեսնում օտար մարդ է ինչ-որ խոհանոցում հաց ու պանիր ուտում, բան, ասում դուք ով եք, բան, հետո վերջը պարզում է, դա իսկապես այդպես ստացվեց, որ մենք ամուսնացանք փաստորեն 88 թվականին ու ամեն ինչ խառնվեց իրար։ Ես խոսի գուցե չանեինք այդ սխալը, ասում եմ, մեզ կարող եմ մեզ հետ էր կապված, սկսվեց այդ իսկապես այդ չարիքը, ինչ-որ մեր գլխին երկրաշարժը բան այդ թվականիներ, և հետո էլ է շարժվում, բայց կարծում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Բոլորին վերջերս լրացավ Բաբկեն Ներսիսյանի 80 տարին, եթե նա կենդանի լիներ, այսօր մեր կողքին կլիներ 80-ամյա Բաբկեն Ներսիսյանը, ավաղ արդեն երկար ժամանակ է չկա, բայց բարեբախտաբար բոլոր այն տեսաֆիլմերը, այն տեսագրությունները, որտեղ նա խաղում էր ծանազան ներկայացումներում, պահպանվել են, և մենք այսօր էլ հնարավորություն ունենք դիտելու որոշ դրվագներ նրա ֆիլմերից, իհարկե ոչ բոլոր ֆիլմերից, քանի որ ժամանակը մեզ պարզապես հնարավորություն չի տալիս, որպեսզի դիտենք այդ ֆիլմերը, բայց կարծում եմ, որ այն հատվածները, որ այժմ մենք կդիտենք, ոչ միայն ձեզ մոտ, այլև մեր հեռուստադիտողների շատերի մոտ հաճելի ուշեր կարտացնեմ։ Արդեն, չէ որ դունիս ինձ սրվեցի, Հոմերոս է անուն այդ մեծ քերթողի։ Խնդրում եմ, հիմի թող ինձ հետ մրցի։ Աշխարի լավագույն երգիչներին հաղթողին, ամոթ է էշ ճահելի հետ մեջլիս մտնել։ Նայիր։ Էլի քո լեռները։ Այո, լեռները, բայց այս անգամ Կովկասյան լեռնաշղթան, մի հզոր գիծ կանցնի վրայով, և անդրկովկասյան էներգոսիստեմը կմիացնի կենտրոնական Ռուսաստանի հետ։ Դա շարի ամենաբարձր լեռնային գիծը կլինի, շատ ավելի բարձր, քան այն, որ հիմա ես։ Տարբեր տարիներին նկարահանված ֆիլմերից հատվածներ դիտեցինք, 60-ական թվականներ, 70-ական թվականներ, 80-ականներ, Սայաթ Նովա, Սարոյան եղբայրներ, Քաոս, իհարկե ոչ բոլոր ֆիլմերն են տեղի, ֆիլմերից էին հատվածներ տեղի գտել, բայց կարծում եմ, որ հանդիսատեսը զգաց, թե իրոք ինչպիսի դերասան էր Բաբկեն Ներսիսյանը, այդ դու ամեն անգամ, երբ դիտում ես այդ կադրերը, ինչպիսի ապրումներ են առաջանում քեզ մոտ։ Համլետ ջան, պետք է ասեմ, որ շատ անգամ նույնիսկ խուսափում եմ նայելուց, ասենք, աշխատում եմ չնայեմ, որովհետև այնպիսի բան կատարվեց, որ ես կարծում էի, թե
իրեն կորցնելուց հետո ես թե երիտասարդ էի շատ, 19 տարեկան եմ, երբ կորցրեցի հորս, կարծում եի, որ ժամանակի ընթացքում կթեթևանա այդ զգացողությունը, այդ կորստի, բայց հակառակն է ստացվում, քանի տարիները անցնում են, այնքան ավելի դժվար է դառնում, ու ես կարծես այն զգացողությունը, որ վերադարձնելու այդ պահը, որ անհնար է վերադարձնելը, ուղղակի մի խորը զգացողություն է իմ մեջ, որ ինձ շատ հաճելի է, որ մինչև այսօր նրան հիշում են, ու դա փաստացի է ուղղակի, որ այսօր նույնիսկ մայրս կարող է պատահի ինչ-որ մի հարցով մի տեղ գնա, ինչ-որ իրեն պետք հարցով մի տեղ գնա, և այդ մարդը, դա հիմա էլ երիտասարդներ են բոլորը, չէ, բնականաբար, և ղեկավարները, և ասենք ինչ-որ պաշտոնների, և այնպես են ընդունում իրեն հիշելով, և Բաբկեն Ներսիսյանի անունը և իր արած գործը, դա է ուղղակի ամենաթանկագին բանը իհարկե։ Ների, իսկ ես համար այդ ֆիլմերը որպես դերասանուհու, որպես ստեղծագործողի, որպես դերասանուհու իհարկե շատ բան ունեմ սովոր։ Ես ընդհանրապես վերջերս նայում էինք ուրեմն Քաոսը ուտելու կտորում։ Քաոսը ուրեմն տեսարան կա, որտեղ Բաբկեն Պաուլչը ուտում է ինչ-որ տեսարանը, անդհատ ուտում է, նույնիսկ ես ուրս դեպք է պատմում, որ նկարահանումից հետո վերադարձել է տուն, սկեսուրս ինչ-որ բան ա դրել ցեղանին, թե դե արի ճաշենք, այ մարդ ասել է 8-ինը դուբլ կերել եմ, ես այսենց կուշտ եմ ինձ ուտելու բան մի տուն։ Ասում եմ, ես ամեն անգամ ֆիլմերը դիտելուց շատ մեծ բան ունեմ սովորելու, նույնիսկ անիմաստ եմ գտնում որևէ բան ասել, հասկանում ես, թե ինչ է դա ինձ համար, ինչ պիտի լինի երիտասարդ դերասանի համար, այնպիսի մի դերասան, ինչպիսին է Բաբկեն Ներսիսյանը, այստեղ խոսք լինել չի կարող։ Ես միայն ասեմ, որ այն օրվանից ինչ ամուսնացել եմ, ինչ կյանքս կապվել է այս ընտանիքի հետ, Ներսիսյանների ընտանիքի հետ, ես ինչ-որ մի տեղ նույնիսկ զարմանում եմ այն վերաբերմունքի համար, որ Տիգրանը ունի դեպի իր հոր հիշատակը, դուք երևի եղաք սենյակում, աշխատասենյակում, որ մինչև հիմա պահպանված է նույն տեսքով, նույն վիճակով, ամեն ինչ միշտ մաքրվում, դնուման դրվում է նույն տեղը, շատ խնամքով, և նույնը ներարկվում աղջկաս, նայել շատ խնամքով է, նույնիսկ ընկերուհիներին թույլ չի տալիս այդ սենյակ մտնել, ասում, ոտքերդ հանի, զգուշ, մտի, պապիկի սենյակն է, սրան չկպչես, նրան չկպչես, ինքը իրեն համար շատ թանկագին, այսպես բանով է ցույց տալիս պապիկի իրերը, պաստորեն չի տեսել, ուղղակի տանը այնպիսի մթնոլորտ է ստեղծված Բաբկեն Պաուլչի նկատմամբ, որ ասում եմ նույնիսկ աղջիկս մեծ ակնածանքով է վերաբերվում։ Համլետ ջան, ուզում եմ ասեմ, որ Նելին այդ ամեն ինչ ասեց, սա նորմալ է, այստեղ ոչ մի հերոսական արարք չկա, սա նորմալ է իմ կարծիքով։ Հասկանալի է, բայց ես Նելին մի հարց եմ ուզում տալ, Նելի, եթե մենք փորձենք զուգահեռներ անցկացնել Բաբկեն Ներսիսյան, Տիգրան Ներսիսյան դերասանների հետ, ինչ նմանություն, ինչ տարբերություն, իհարկե համեմատությունը Տիգրանի օգտին չի դեր։ Իհարկե, այստեղ խոսքը չի կարող լինել, բայց ասեմ, երբ ասմունքում է Տիգրանը, ես նույնիսկ մի անգամ հարցրեցի, Տիգ հարցրեցի, դու դիտմամբ ես ընթորինակում, ձերքի շարժում է, բան, դիտմամբ ես անում, դու նայում ես պապային, քեզ շատ է դուր գալիս, դու անում ես, թե դա ծնվում է քո մեջ, խոստովանեց, որ դա ծնվում է իր մեջ, շատ նմանություններ կան, եթե դնենք իրար հետ մի հեռուստացույցը կիսենք երկու մասի և երկուսին միասին են, անպայման նմանություն կա, ժեստերի մեջ, շարժումների, և մայրը ասում որ բնավորության մեջ նույնպես։ Պիչ, ապորեն, ստոր, իսկ ինչի համար, ինչու են այդպես մետ միշտ խարանում, անվանելով բիչ և նվաստ, նվաստ, երբ բնության այդ առույի գողության մեզ փոխանցվում է ավելի պայծառավին ու երանդ, քարաբականված, մաշված ու պղերք, այն մահիճներում ու գոյանում է պթավիտների մի ամբողջ սերունդ, մենք պիտի մի կարգի խոսենք, դու սիրում ես ամեն մի հասարակ բանից պատմություն սարքել, ամեն մարդ էլ կարող է սխալվել, եթե մի հարմար առիթ լինի, ես էլ մարդ եմ, հեշտատ չեմ, չէ Լուսինը, լսի, թո պատմեմ, դու տեսնես թե ոնց եղավ, հա, չեմ ուզում, պատմեմ դու էլ կտ, Լուսինը, տեսնես ոնց, Լուսինը,
լսիր, լսիր, դու էլ կտեսնես, որ ես մեղավոր չեմ։ Չէ, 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 այսինքն ես մեղավոր եմ, ես չեմ արդարանում, բայց լսիր ինչպես եղավ։ Մեր նախագիծը ընդունվեց, մեր համատեղ աշխատանքը, հիշում ես ինչքան է չարչարվում, վերջապես ընդունեցին։ Ափսոս, որ չվիրավորվեցիր։ Ես քեզ իսկույն կկախի։ Կկախես։ Դե լավ, նախ ուտենք, հետո ցատ կոտենք։ Այ, իհարկե, իհարկե, ծրաց։ Ես Եսելմլի, անձնում եմ հավետ, այս երկրորդ մասը մեր չկնախ թագավորության, որ տարածության հարգով արժեքով գոներելի բաժնից մնավ պակաշից։ Իսկ Գիտլիսի մերսական անտառում ոտքերից կախված հայ կինը, իսկ այդ նույն ծառի տակ նետված նրա մեկ տարեկան երեխան, չէ՞ որ մայրը ողջ է դեռ և գլխի վայր վիճակում ձեռքերը ձգում էր դեպի իր զարակը, երեխան էր իր անզոր թևիկները պարզել էր մորը, բայց նրան ձեռքերը չէին հասնում իրար, հասկանում եք, չէին հասնում։ Ինչ գծեր են, որ քեզ դուր են գալիս դերասանուհի ու դերասանուհիների Խերանյանի մոտ, եւ ինչ գծեր, որոնց վրա դու գտնում ես, որ նա դեռ պետք է դեռ շատ աշխատի։ Որպես դերասանուհի։ Այո, այո, իհարկե, որպես մարդ։ Չէ, որպես մարդ եկեք, որպես խորանը չտարածենք։ Որպես դերասանուհի բնականաբար առաջին հերթին, որ միշտ իրենից դժգոհ է իր արածից, այսինքն երբեք գող չի լինում իր արածից, միշտ անընդհատ տանջվում է եւ անընդհատ այդ պահանջը կա, որ այն ինչ որ արեցի, դա այն չի դեռ կարելի ավելին անել։ Եվ անընդհատ ներ փորձերի ժամանակ, երբ որ ասենք ես իր հետ չեմ բեմի վրա, ասենք կողքից միշտ մի վարկյան հետո մոտենում եմ, ասում եմ, իրան ոնց էր, ինչ էր, ինչ կար, որ պետք է շտկվի, անընդհատ դա շատ կարևոր բան է, Համլետ ջան։ Այսինքն դիտողությունները շատ նորմալ է ընդունում։ Դիտողությունները նորմալ է ընդունում եւ համարում է, որ ասենք պետք է միշտ ինձ ասում լրիվ ասա, ամբողջովին ասա, ամբողջը։ Եթե դիտողությունները չարամիտ չեն, անվերապահորեն ընդունում եմ։ Դե բնականաբար ես չարամիտ դիտողությունս չեմ։ Իսկ Տիգրան, այ հեշտ է աշխատել նրա հետ որպես գործընկերուհի, ասենք նկարահանում եք մի ֆիլմում կամ խաղում եք մի ներկայացման մեջ, ամեն հեշտ է իրեն հետ ասենք, թե մեկ այլ դերասանուհու։ Եվ հեշտ է, եւ դժվար, որովհետեւ դա ինձ կհասկանան այն մարդիկ, որոնք, այսինքն ամուսինները, դերասանները, ամուսինները կհասկանան, որովհետեւ այդ հանգամանքը ամեն դեպքում միշտ կա, որ կինդ է, եւ դա իր դերը խաղում է ամեն դեպքում, այսինքն պետք է դրանից կարողանաս ազատագրվել, դա մոռանաս, պետք է դա մոռանալ, որովհետեւ դե տարբեր դերեր են, չէ՞, պատահում, դե հիմա հեշտան սիրահարներ խաղալ երեք ծանը տացած երկու։ Բայց ինձ թվում է 88 թվականից Տիգրանը դես դեռ սիրահարված է ձեզ։ Սա արդեն լուրջ է, սա արդեն լուրջ է, Համլետ, բարդ հարցեր ես տալիս։ Դե սիրո մասին խոսալը միշտ էլ դժվար է եւ հեշտ։ Եվ նաեւ հեշտ է, Համլետ ջան, որովհետեւ այսինքն որպես պարտներ իր հետ իհարկե հեշտ է ինձ հետ, որովհետև եթե բեմի վրա որևէ մեկից նեղվում, այն ինչ որ մեկը ուշ տվեց ռեպլիկը, մեկը շուտ տվեց, մեկը խանգարեց, մեկը օգնեց, ամեն ինչ ես եմ տանում իմ մաշկի վրա, ինձ ա քաշքշում, ինձ ա ուժեղ բռնում, ինձ ասում խոսի, մի լրի, ամեն ինչ ես տանում եմ, լուրխ է, լոկ տանում։ Չէ, ես գիտեմ նաև Տիգրանը որքան երկրպագուիներ ունի, դու երևի վաղուց դրան վարժվել ես։ Չեմ էլ ուշադրություն դարձնում, որովհետև ես էլ բավականին երկրպագու եմ։ Ասեմ, որ իհարկե, ինձ նաև գիտեք ինչն է ուրախացնում, որ դուք երկուսով ընդհանրապես շատ լավատես մարդիկ եք, չնայած մեր այս զանազան դժվարություններին, բազում պրոբլեմներին, ինչով է դա բացատրվում, Տիգրան։ Չգիտեմ, եթե այս տպավորություն եմ թողել լավատեսությունը, ես ինչ եմ քեզ հետ շփվել, ինձ միշտ ուրախացրել է քո լավատեսությունը։ Ես ճիշտ ասած իմ մասին չէի ասի նույնը, լավ է, որ այդ այս տպավորությունը թողնում, բայց ավելի, որովհետև պետք է ամեն ինչը ռեալ հիմքերի վրա և փաստացի մարդը։ Լավատեսը ես եմ երևի,
Ավելի շատ դու։ Իհարկե, ես եմ ավելի։ Չէ, Տիգրան ավելի բան ունի։ Որովհետև ես շուտ եմ հուսահատվում, շուտ եմ, ասենք, շատ շուտ է իրան կորցնում, շուտ է հուսահատվում, ես շատ հաճախակի եմ, երկար զրույցներ ունենում, որ… Շատ անգամ ավելի է ուշ տալիս ինձ, ուշադրություն մի դարձրեց, որովհետև ամեն դեպքում ծանր է կյանքը, և քանի որ թատրոնում ենք և արվեստի մեջ, արվեստում նաև բոլորիս հայտնի պատճառները։ Ժամանակ այնքան արագ է թռչում մեր հաղորդման ընթացքում, որ չես էլ հասցնում բոլոր այն հարցերը ուղղել, իհարկե կային հարցեր, որ ես կուզենայի ձեզ տալ, և կարծում եմ մեր հեռուստադիտողներն էլ այդպիսի հարցեր շատ ունեն, բայց իհարկե համոզված եմ, որ սա մեր վերջին հանդիպումը չէ, քանի որ մեր հեռուստաընկերությունը նախատեսում է առաջիկայում կազմակերպել նաև Ներսիսյանների ընտանիքին նվիրված այսպես ստեղծագործական շաբաթ, որտեղ մենք կդիտենք բոլոր այն ֆիլմերը, որոնց որտեղ հանդես է եկել Բաբկեն Ներսիսյանը, ձեր մասնակցությամբ ֆիլմեր, ներկայացումներ, և երևի այն ժամ հնարավոր կլինի նաև տալ հարցեր, որոնք այսօր այդպես էլ չտրվեցին, որոնց պատասխանները բնական է, որ չէին էլ ստացվելու։ Ես ձեզ պարզապես ուզում եմ մաղթել հաջողություն։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ այսօր մեր ծրագրի հյուրն էին Նելի Խերանյանը և Տիգրան Ներսիսյանը, հիասքանչ մի ընտանեկան զույգ, մարդիկ, որոնց իրենց կյանքը նվիրել են հայկական բեմին, մեր կինոին, և ես ուզում եմ նրանց մաղթել ամենայն բարին։ Մենք էլ ենք ուզում շնորհակալություն հայտնենք, Համլետ ջան, շատ հաճելի է, շնորհակալություն հրավերի համար։ Դե ինչ, ստեսություն, և ինչպես ասում են, միջնոր հանդիպում այստեղ, եթերում։